Սիրելի հայրենակիցներ, մշտապես ասել եմ եւ հիմա էլ կրկնում եմ։ Բյուջեն զուտ ֆինանսական եւ առավել եւս հաշվապահական փաստաթուղթ չէ։ Այն արտահայտում է կառավարության քաղաքական առաջնահերթությունները եւ ամրագրում է, թե կառավարությունը որքան գումար է պլանավորում հատկացնել իր ծրագրում նշված խնդիրները լուծելու եւ նպատակներին հասնելու համար։ Բազմաթիվ անգամներ թե գործընկերներս, թե ես կրկնել ենք, որ կառավարության իրականացված ծրագիրը այսօր բացարձակապես որևէ առնչություն չունի նախընտրական ծրագրի հետ եւ մեծամասնության կողմից հաստատված կառավարության ծրագրի հետ, առնվազն Արցախի անվտանգային եւ արտաքին հարաբերությունների հարցերում։ Սա մասին շատ ենք խոսել եւ էլի կխոսենք։ Սակայն նշեմ, որ իշխանությունները չեն կատարել նաեւ իրենց տնտեսական բլոկի խոստումները։ Ի դեպ, պարոն նախարար, համընդհանուր բազային եկամուտի մասին իմ հարցը նրա համար չէ, որ ասեի, տեսեք ինչ լավ եմ հիշում, ինչեր եք խոստացել։ Դա նրա համար է, որ ցույց տամ, որ դուք գիտակցաբար, գիտակցաբար աղճատում եք իրականությունը, ավելի ճիշտ ստում եք, թե ընդդիմություն, թե իշխանություն եղած ժամանակ։ Սա այն դեպքն է, որ կեցությունը չի որոշում գիտակցությունը, եթե անազնվությունը էության մի մաս է։ Ինչևէ, անդրադառնանք այս կառավարության տնտեսական քաղաքականությանը։ Հիշեցնեմ, որ կառավարությունը խոստացել էր գիտելիքահենք եւ նորարարական տնտեսություն, կառավարության ծրագիր էջ 22։ Հիշեցնեմ, որ 22, 23, 24 թվականներին մեր տնտեսության առաջատար եւ ամենաարագ աճող ճյուղը մեծածախ եւ մանրածախ առևտուր, ավտոմեքենաների եւ մոտոցիկլետների նորոգումն էր։ Համապատասխանաբար հնա 11, 12.7, 13.6%, հիրավի գիտելիքահենք ճյուղ, առնել ծախել կամ դզել փչել։ Մոգական է։ Ի դեպ, 25 թվականի առաջի կիսամյակում այս նորարար եւ գիտելիքահենք ճյուղը կազմում էր մեր հնա 14.4%-ը։ 23 թվականին Հայաստանը շախ եւ մատ հայտարարեց ամբողջ աշխարհին, մեկ տարվա ընթացքում 23.6 անգամ մեծացնելով ոսկերչական արտադրությունը։ Ոսկերչությունը պերաշկի թխել չի, տիկնայք եւ պարոնայք։ 24 թվականին Հայաստանը սկսեց ոսկի արտահանել։ Շատ ոսկի, մոտ 10 տոննա, Քլոնդայքն էինք դարձել։ Բայց 24 թվականից ռուս-ուկրաին երրորդ եռամսյակից էնել։ Ռուս-ուկրաինական հակամարտության պայմանավորված արտածին բարենպաստ գործոնների ազդեցությունը սկսեց նվազել։ Պատահական չէ, որ 22-23 թվականների համապատասխանաբար 12.6 եւ 8.7% բարձր աճից հետո 24 թվականին մեր տնտեսական աճը ընդամենը 5.9% էր, իսկ 25 թվականին սպասվում է 5.2% աճ։ Ի դեպ նշեմ, որ անցյալ տարի այս օրերին կառավարությունը 25 թվի համար խոստանում էր 5.6%։ Հիմա 0.4%-ային կետով նվազեցրել են։ 26 թվականի համար կանխատեսվում է 5.4%, 26-ի համար 5.4%։ Նախորդ տարի կանխատեսում էիք բյուջեի ուղերձը նայեք, պարոն Հովհաննիսյան։ Նախորդ տարի կազմում էր 5.5% կանխատեսումը։ Այսպիսով մեր նորմալ պայմաններում, երբ չկան արտածին գործոններ, մեր տնտեսական աճը 5.2-ից 5.4% է։ Հիշեցնեմ, որ կառավարությունը խոստանում էր տարեկան միջին աճի նվազագույն մակարդակ 7%, իսկ բարենպաստ արտաքին տնտեսական պայմաններում 9%, կառավարության ծրագիր նույն էջ։ Մենք 2 տարի 9 ամիս ունեցել ենք բարենպաստ արտաքին պայմաններ։ Դա վերացավ 5.2, 5.4։ Բայց ախր նորմալ պայմաններն էլ նորմալ պայմաններ չեն։ Տնտեսական աճն ապահովվել է խիստ բարձր արտաքին պարտքային բեռի պայմաններում։ Տարեվերջին սպասվում է, որ պետական պարտքը կկազմի 5 տրիլիոն 820 միլիարդ դրամ։ Այսօրվա դոլարի կուրսով 15 միլիարդ 232 միլիոն դրամ։ Պարտքը հանրապետությունը 52.9, 26 թվականին 569 միլիարդ։ Եվ ինչի համար, 5.2, 5.4%-ի համար, կասեք, բա նախկինում, սենց, նենց, Համաշխարհային բանկի, ուրեմն, Հայաստանի երկրորդ համակարգային ախտորոշման զեկույց, էջ 18, 2000-ից 2008 թվականներին միջին տարեկան աճը կազմել է 11%։ Այստեղ կառավարության ներկայացուցիչը, քաղաքական մեծամասնությունը համոզում էին, որ պարտքը վատ բան չէ, այն նպաստում է տնտեսական բարձր աճին, բարձր վարկարժանության ապացույց է, ֆլան, ֆստան։ Ես փորձեցի հասկանալ, եթե պարտքը զտենք, ինչքան կկազմի մեր տնտեսական աճը, չկա այդ պարտքը։ Պատասխան չունենք։ Ի դեպ, պարոն Սուքիասյան, իմ ընկալմամբ մոտավորապես նույն հարցն էլ ձերն էր։ Այդ պարտքը մեր տնտեսության վրա ինչ դրական ազդեցություն ա ունեցել։ Չկար այդ պատասխանը։ Հիմա ես միշտ բյուջեն էլի ընտանեկան բյուջե օրինակով եմ վերցնում։ Պատկերացրեք, ընտանիքը, հայրը կամ մյուս աշխատող ծնողները X գումարի աշխատավարձ են ստանում, դա որոշակի բարեկեցություն է ապահովում։ Ավելի լավ սնունդ, մի քիչ ավելի լավ հագուստ, միգուցե ավելի գեղեցիկ կահույք, բայց դա վերցնում է տոկոսով, հետո տոկոս է վերցնում, պարտք է վերցնում։ Պարտք որ վերցնում ես, լավ է, հա, ճաշը համեղ է, բայց այդ պարտքը տալու ես, հետ ես տալու, հետ տվածն է ավելի շատ, թե այն մի քիչ ավելի լավ ապրելը, որը ապահովվել է պարտքի միջոցով։ Չկար այդ պատասխանը։ Չկար, սիրելի հայրենակիցներ։ Ուրեմն գալիք տարվա ընթացքում ֆինանսական կառավարությունը պարտքի մարման եւ սպասարկման վրա վճարելու է 1 տրիլիոն 53 միլիարդ դրամ։ Այդքան գնալու է ընտանեկան բյուջեից։ 1 տրիլիոն 53 միլիարդ դրամ։ Շատ ա, քիչ ա, մենակ պարտքը 432 միլիարդ ա, ներողություն, տոկոսը։ Այսինքն 629.8 մայր գումարի վրա 432.2 միլիարդ տոկոս։ Համեմատության համար առողջապահության բյուջեն 212 միլիարդ, կրթության 361 միլիարդ, կենսաթոշակները հանած, սոցիալական ծախսերը 315 միլիարդ։ Եվ դա համար ինչի եք զարմանում, որ Համաշխարհային բանկի նույն հաշվետվությունը 155 էջ է, ամբողջը չեմ տպել։ Նշում է, որ Հայաստանում կրթությունն են վիճակի չի, որը կարող է լինել, առողջապահությունն են վիճակի չի, որ կարող է լինել, տնտեսությունն են վիճակի չի, որ կարող է լինել, որովհետև պարտքը վերցնում եք եւ ոնց եք ծախսում, ծախսում եք նենց, որ 19 թվականին Վրաստանից ավելի բարձր հնա ունեցող պետությունը 25 թվականին Վրաստանից ավելի ցածր մեկ շնչին ընկնող հնա ունի։ Ստեղ էս հարցը տալիս են, ֆինանսների նախարարն ասում է՝ Վրաստանը Ռուսաստանի հետ սահման ունի։ Դահլիճից ինչ որ մեկն ասում է՝ Վրաստանը ծով ունի։ Ստեղ են ասում, «Դու նալլա քեզ չար սատանա, այդ սահմանը Ռուսաստանի հետ երեկ առաջացավ, թե Սև ծովը թազակցած գյոլ ա, նոր առաջացավ, 19 թվին չուներ»։ Հայաստանը մեկ շնչին ընկնող հնայով տարածաշրջանի Կովկաս եւ Կենտրոնական Ասիա հետնապահ է, 12.5 հազար է այնտեղ մեկ շնչին ընկնող։ Հիմա, սիրելի հայրենակիցներ, լավ, պարտքի մյուս մասին կանդրադառնամ հետո։ Իշխանություններն ասում են, գիտեք, մեր միջին աշխատավարձը բարձրացել է։ Մեծ սև թվեր են ասում, այս միջինը 2020 թվին եղել է 203 հազար 268 դրամ, 25 թվականի առաջի կիսամյակում 313 հազար դրամ։ Միջին բառը որ ասում ես, այն տպավորությունն ա, որ մեջտեղն ա, մոտավորապես կեսը քիչ ա, մոտավորապես կեսը շատ ա։ Ես այդ հարցը անցյալ տարի տվեցի պարոն նախարարին։ Հիշում եք, պարոն Հովհաննիսյան։ Ասեցի, դժվար բառ չի, մի հատ դիմեք, պատասխանը կտան։ Չեմ զլացել, դիմել եմ թե ՊԵԿ եւ թե աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարություն։ ԱՍՀՆ-ն ընդհանրապես ուղարկել է ՊԵԿ։ Կարծես թե աշխատանքի նախարարը ես եմ, իրանք զբաղվում են վայրի բնության պաշտպանությամբ։ ՊԵԿ-ից ստացվել է շատ հետաքրքիր պատասխան, աշխատավարձերը չունենք, ունենք հարկման բազան, որի մեջ մտնում է արձակուրդայիններ, քաղիրավական պայմանագիր եւ աշխատողների թիվն էլ չունենք, ունենք եկամուտները։ Այսինքն ես այս տարվա կտրվածքով 4 աշխատող եմ, որտեւ ես աշխատավարձ ստանում եմ այստեղից եւ 3 բուհերում դասավանդելիս։ Ես 4 քաղ իրավական պայմանագրով, հարգելիս, ունեմ այդ իրավունքը։ Ինչևէ, 2025 թվականի առաջի կիսամյակում, սիրելի հայրենակիցներ, Մեր բնակչության 75%-ը, 75%-ը միջին աշխատավարձից ցածր է ստանում։ Հասկանում եք, բա ուր եղավ կեսը, միջինը։ Իշխան կառավարությունը այսօր չունի աշխատավարձի մեդիան արժեքը, թե մեջտեղի աշխատավարձը ինչքան է։ Չունի ավելի հաճախ հանդիպող արժեքը։ Բա դուք աշխատանքի շուկայի մասին ո՞նց եք դատողություն անում, պարոնայք եւ տիկնայք։ Ուրեմն մինչեւ 100,000 դրամ ստանում է 176,000 մարդ։ 100,000-ից 200,000 դրամ 277,000 մարդ։ 200-ից 300,000 119,647։ Այդ միջին աշխատավարձով ում եք խաբում։ Հիմա լավ, ես կարող եմ, պարոն Սիմոնյան, 2 րոպե վերցնել։ Չէ, 4 րոպե շատ է։ Հիմա վերցնենք պարտքի մակարդակը ընտանեկան մակարդակում, ընտանիքում։ Սիրելի հայրենակիցներ, երբ դուք, երբ այս իշխանությունը ստանձնեց կառավարությունը 17 թվականին, ուրեմն անհուսալի վարկեր ունեցող մինչև 250,000 դրամ անհուսալի վարկեր ունեցող քաղաքացիների ֆիզիկական անձանց թիվը 47,670 մարդ էր։ 47,000, հեսա կենտրոնական բանկին է, կարող եմ նվիրեմ։ Գիտեք ինչքան է կազմում 25 թվականին, 25 թվականի հոկտեմբերի 1-ին 136,511։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան։ Այդ է բարեկեցության ամենապարզ ցուցանիշն է։ Ներողություն, 136։ Դե լավ, դե չի կարելի անընդհատ ներողություն ասել։ Դե 4 րոպե եք ասում ես։ Դե կատակ արեցից, բոլորը լուրջ ընդունեցին։ Դե ամրամի դե։